Հարգելի տիկին նախար, ողջունում եմ ձեզ և ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Մենք շատ կարևորում ենք ձեր այցը և ընդգծում ենք նաև մեր երկրի հատուկ վերաբերմունքը Ֆրանսիայի նկատմամբ և ուշադրությունը Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունների նկատմամբ։ Եվ ուզում եմ ընդգծել, որ շատ ուրախ եմ այն դինամիկայի համար, որ մենք ունենք մեր հարաբերություններում, և ոչ միայն այդ հարաբերությունները բարձր մակարդակի վրա են, կարծում եմ նաև մեծ պոտենցիալ ունեն զարգանալու։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ձեզ, Ֆրանսիայի կառավարությանը և նախագահ Մակրոնին այն ուշադրության համար, որ նրանք հատկացնում են մեր տարածաշրջանի խնդիրներին և մասնավորապես Լեռնային Ղարաբաղի և Լաչինի միջանցքի շուրջ առկա ճգնաժամին։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ և ուրախ կլինեմ լսել ձեր գնահատականները, տպավորությունները ձեր այցի և մեր տարածաշրջանի վիճակի մասին։ Merci beaucoup, Monsieur le Premier ministre. Vraiment, merci infiniment de me recevoir, tout d'abord. Et sachez que je suis heureuse d'être ici, chez vous. C'est la première fois pour moi dans votre pays. Et donc, sans plus attendre, je vous transmets les amicales salutations du Président de la République, bien sûr. Եվ առանցիտաձգելու փոխանցում եմ նախագահի բարեկամական ողջույնները ձեզ։ Vous savez que la France est aux côtés de l'Arménie, qui est un pays ami auquel nous lie tant et tant de choses. Գիտեք, որ Ֆրանսիան Հայաստանի բարեկամն է եւ Հայաստանի կողքին է գտնվում եւ այս երկրի հետ մեծ շատ բաներ են կապում։ Mais je veux vous le redire personnellement et ici chez vous. Բայց ցանկանում եմ անձամբ եւս մեկ անգամ ասել ձեզ մոտ. Nous sommes à vos côtés dans ce travail de réforme et de modernisation que vous menez et que nous soutenons. Մենք ձեր կողքին ենք այն բարեփոխումների աշխատանքի ջանքերի ժամանակ, որ դուք վարում եք. Également bien sûr dans la recherche d'une paix juste et durable et nous en parlerons puisque je reviens d'un pays voisin. Նաև ձեր կողքին ենք արդար և կայուն խաղաղության որոնումներում։